Soracağım, normal abi. Neyi soracağım? Hoşçakal ki katarım. Ne olsun bana katarım. Աշո դիրանոսյան նեին քիր հարցազրույցում նշել, որ 3-400 մետրով առաջ է եկել հակառակորդը։ Ամեն ասում, վերին շորժայում ամեն ինչ նորմալ է, վերին շորժայից հետո Վարդեսի Սարատեղը էլի նորմալ է, Սարատեղից Վարդեսյան վրա են գտնվում նրանք 300-400 մետր, ոչ թե վերին շորժայից։ Ցավ տեղեկատվություն են տվել ձեզ, վերին շորժան նորմալ է, վերին շորժայից հետո Վարդեսի Սարատեղը գտնվում է, Վարդեսի Սարատեղը կիլոմետր Վերին շորժայից 1 կիլոմետր կես 2 կիլոմետր չափով գտնվում է Վարդեսի Սարատեղը։ Վարդեսի Սարատեղը։ Հիմա այդ Սարատեղից թուրքերը գտնվում են 500 մետր հեռավորության վրա։ Հասկացա՞ք դուք։ Այո։ Էո, նման բան ո՞վ ասել, չեմ հասկանում։ Զամանից առաջ է դրանք անցել։ Հիմա իրավիճակը ինչպիսին է, ի՞նչ է կատարվում, ի՞նչ տեղեկություններ ունեն։ Անտար դստած են, անտար։ Ոտոր երեկա եղե, նույն է այսօր, նույն ձևի։ Ոչ մի փոփոխություն, կարելի ասել, նույն ձևի։ Դրանք փոշ-փոշ առաջ են եկել։ Հիմա տարբեր հաստատում են, էլի։ Նոմա դե քանաց ասում թե քանի օր է։ Իսկ որևէ կրակոց, որևէ ոտնձգություն չի եղել։ Չէ, չէ։ Նման բան չկա։ Բայց իրենք սա իշեր վերևի հաստատում են իրենց հետսական ժամանակ որ կա, մեր ժամանը մեկ էլ իրեն, եթե ահագին հերու բարձրա վրա, այդ ամնա բարձր Բարի, գագաթուն աշխատել են ամբողջ դիշեր։ Դիշերը բառած տեխնիկան աշխատում է իրեն։ Իսկ չգիտեք ինչ են անում, ինչ ինժեներական աշխատանքներ։ Ինչ կարող տարեմ, հիմա ես որտե՞ղ իմանամ, իրանք սարի գագաթին աշխատում են։ Ես որտե՞ղ իմանամ ինչ են անում։ Իրենք շատ են ինչ են ներկել նստածները։ Մենք չենք կարող եկան բարձրանալ սահմանի մոտ, որ նայեն թե ինչ են անում։ Հաստատ իրենք սահմանը անցել են, իջել են ներքև, ու իրանցից վերևում է սահմանը, մեր իսկական սահմանը որ կա։ Մենք հետ գտնում են աշխատում, հետ ապացում, հասկացա՞ք։